Բար Սարգսյան այս ապրիլի 2-ին կայացած խորհրդանական ընտրությունները մեզանում շատ են կարևորվում, հատկապես իշխանության կողմից, որովհետև այսուհետ խորհրդարանն է փաստացի երկրի ղեկավար մարմին է դառնալու։ Հիմա մենք ինչպիսի խորհրդարան ունենք, ինչպիսի ղեկավարում ենք ունենալու, հա, եթե փորձենք այդպես ասոցացնել։ Ես կարծում եմ, ինչ վերաբերում կոնկրետ նոր ստեղծած խորհրդարանին, ստը որևէ նոր բան չկա, այն ինչ 10 տարի արդեն մենք ունենք 2007 թվականի ընտրություններից մինչև, այդ քաղաքական ստատուս կվո ասենք, նա պահպանվել, ամրապնդվել է, ուրիշ բան չի կատարվել այստեղ, նույն սխեմայով, իշխող ակումբը, հանրապետական ուսակցության անունտակ, որը բոլոր ուսակցությունների իրազեկն է պահում, հատուկ արբանյակ ստեղծած ուրեմն ծառայությանական այդ ամոր բուջիկը և դաշնակությունն էլ որպես հնարար այս ամեն ինչին։ Նույն բանը կրկնվել է և մինչև հիմա կրկնվում է և ամրապնդվում, ուրիշ որևէ բան այս երկրում չի փոխվում, դա կարևոր չէ, այս անձերը փոխարինելու ուրիշ անձով, ինքը սխեման քաղաքական համակարգի մնացել է նույնը և որևէ բան չի որոշող, որովհետև ոչ այն ժամանակ, ոչ հիմա այդ պարլամենտը որևէ բան բացի հավանություն տալուց այս կամ այն իջեցրած գործադիր իշխանության կողմից օրենսդրության որևէ բան չի արել։ Մենք տեսել ենք անգամ նրանք, ովքեր որ կոչվում են ընդդիմադիր, էլի նշանակություն չունի։ Անցյալ պարլամենտում ես ցույց տվեց, որ բոլոր կարևորագույն որոշումները կապված ԵԱՏՄ-ի հետ, կապված այդ գազային խնդիրների հետ և ուրիշ, հավասար բոլոր նստում դակում է իջեցրած։ Այս սխեմանը կպահպանվի, ես էլ չեմ կարծում, որ շատերի հույս են կապում ելքդաշինքի հետ, կարծիքով ելքդաշինքը ձայներ չունի, դրանով պետք է փակել։ Մենք կարող ենք խոսել ուժերի հետ, որոնք որ ազդելու ձև ունեն, իրանք չունեն, մնացածը քննարկելու բան չի, անիմաստ է։ Ծառուկյան դաշինքի շուրջ են ինչ-որ կատարվեց մանդատակռիվը, ինչու համար դա եղավ, ինչու արվեց։ Նոր իրավիճակի ընտրություններում նոր օգտագործված տեխնոլոգիաների արդյունք են, որոնք որ փոխված է սամարգությամբ և ընտրական օրենսդրույթի հետ կապված, բիքյուրի ձևով են հասկացվել ու չեն հասկացվել շատերի կողմից։ Բոլորը արդեն սովորել են 20 տարի, ոնց են Հայաստանում մանդատներ ստանում, այս անգամ մենք տեսել ենք մանդատների բազանակ ուրիշ սխեմա է և խնդիրներ եղան, վեճեր եղան մարդկանց մեջ, այդ ոնց է, ես մասնակցել եմ, ես փող եմ ներդրել, ես պիտի վերցնեմ, բայց պարզվել է, որ արդեն իսկ այս ընտրությունները ընդհանրապես որևէ նշանակություն չունեն, ոչ միայն ձայները, այլ ծախսած գումարները, դա նշանակություն չունի, ոնց որ կորոշի, ոնց ասեմ, պարտիան տենց էլ լինում է, այս մի բանը մարդիկ չեն ասկացել, կարծեն են, թե դա բավական է, ուստան առաջ չէ, գումար դնում է, մանդատը ստանում, ցուցակի մեջ է մտնում, հիմա ուրիշ բաներ օգտագործեցին, մարդիկ չհասկացան և ստեղծվեցին տենց անուրջ շարժումներ էլի։ Արդյոք սա Գագիկ Ծառուկյանի երկրորդ անգամ ոչնչացնելու փորձ չէ նաև։ Ես Գագիկ Ծառուկյանի պիտ չի ոչնչացնել։ Գագիկ Ծառուկյանը արհեստական ստեղծած բևեր է։ Նա օգտագործվում է որպես բևեր քաղաքական ամբողջ դաշտը վերահսկելու համար։ Դա հենց 2006-ից դրա իմաստը դա է, այն ինչ որ չէր հասկացվում, մարդկանց թվում էր, թե դա ռեալ ինչ որ գործոն է, չգիտեմ ինչ է, իրականության մեջ այդպիսի բան չկա և այս համակարգը, որը կարելի է քաղաքական ճոպատինություն կոչել, իսկապես դա այդպես է, չի տարբերում մարդկանց, թե այն մարդը, ում ստիպում են 10,000 վերցնիկ համառած վերցնել ու գնաք վարկի, մինչև Գագիկ Ծառուկյան նույն վիճակում են, որևէ տարբերություն չկա։ Համարը մենք տեսնում ենք իրը պահվածքը, որ իրը չի նչան, որև է բան չի որոշում, չտա և երբեք է չի որոշել, այն որ կոչում ենք որ անցալ անգամ ոչ ինչացում են, ժամանակ էլ չի որոշել, ժամանակ թվում էր թե որոշում է, մի օրվա մեր բոլորին հասկացել են, որև է բան չի որոշում, հիմա այդ էլ պետք չէ։ Արդեն 6 ամիս իշխանությունը Կարեն Կարապետյանի շուրթերով է բարեփոխումներ, այն էլ էական բարեփոխումներ և փոփոխություններ խոստանում, շատերն էլ կարծես հավատում էին դրան, ինչիք են դառնալու այդ հույսերը։ Եթե ոնց է, Կարեն Կարապետյանը գալով
Էական երկու բան։ Առաջինը նա եկավ վերացրեց իր գալով վերացրեց, այսպես ասեք, 2014 թվականում Հայաստանում ստեղծված այն ալիգարխիայի տրիումֆ կոչված կոռումպացված կառավարությունը, որի հիմնական բոլորը գիտեին, որ խոշորագույն կոռումպացված պատանատերերը Հայաստանին հավաքվել են այդ կառավարությունը, դա ոչ բացատրելու բան է, ոչ մի բան։ Իրա գալով երբ որ դա հեռացան, հեռացվին երբ քաղաքական կյանքից եւ կառավարությունից, դա իհարկե էֆեկտ թողեց, մենք շոկային չեմ ասի, բայց ինտրիգ մտցրեց։ Ես ոնց եմ ասում, ոնց կարելի Հայաստանում իրենք իրենց տերական համարած մարդիկ այնպես մի հրամանով դուրս շփվեն։ Հիշում եք այդ Գորիսի, այդ Լիսկա, ուրիշները, Չորնիկագով մարդիկ չէին հավատում, իրանք էլ չէին հավատում, ասում են ոնց դա մեզ չի վերաբերում, մարդկանց թվացել է իրանք այ դա որ կատարվել է, դա իհարկե ինտրիգ է մտցրել։ Ուտու շատերն են ասել, եթե մարդիկ այս քանին են մնացել, որ մի բան են ունենում։ Երկրորդն է եղել իր բավականին պրագմատիկ թեզը, որ այս երկրի գերխնդիրը ստվերն է, անօրինականությունը ֆինանսական տեսական առաջերկրի։ Եվ մենք սա պիտի վերացնենք, եթե մենք սա չվերացնենք, այս երկիրը երկիր չի դառնալու, սա իր խոսքերն են, որը բավականին լուրջ է, քանի որ Հայաստանում 25 տարի է խոսվում են, որ այս երկիրը ունի մի խնդիր, Թուրքիայի հետ բարիշերի։ Սա է գերխնդիրը, մնացածը խնդիրներ չեն, երկրորդական են, մինչև այս խնդիրը չլուծվի, Հայաստանը չի կարողանա։ Գալիս է մի մարդ առաջին անգամ, այն վարչապետի պաշտոնում, ասում է, այն չի, սա է խնդիրը, որը նույնպես գրավիչ է։ Այլ է ինտրիգ ստեղծել, եւ դրա համար մարդիկ հիմա, ես կարծում մինչեւ հիմա այլ այդ հույսին են, հիմա լավ, այս երկու քայլը որ արվեց, ի վերջո ինչու մի բան կբերի, թե չի բերի, հիմա ինչ իմաց կբերի, թե չի բերի, անգամ եթե ինչ-որ փոփոխություններ եղել են, դա մասնագետները կարող են ասել, ես մասնագետ չեմ, որ իմանամ ֆինանսական տեսական ոլորտում որևէ բան փոխվել է, թե չի փոխվել, ով է ճիշտ։ Ես ասողները, որ ասում են, բան չկա, ամեն ինչ նույն է, թե նրանք ասում են, բա այստեղ փոխվել է, չգիտեմ, մեկ համակարգ ու փոխվել է, ես արել են արել, այդ արդեն զուտ մասնագիտական ուսումնասիրությունները պետք տեսնել, որովհետև դեռ երևացող որևէ բան, բացի այդ երկու քայլից չկա։ Քաղաքական ոլորտում համենայն դեպս համոզվեցինք, որ չի փոխվել ոչինչ։ Քաղաքականում ոչ միայն չի փոխվել, մենք համոզվեցինք, որ ճորտատիրական համակարգը, որը ես կարող եմ կոչել ինդիվիդուալ տերոր կամ ասենք ինդիվիդուալ տերոր, անհատական տերորի մեխանիզմը, որը շահկապված է գումարի հետ, արտադրված գումար վերցնելու, դա մեծ մասամբ արտադրված է, դա իհարկե աշխատեց, եւ մենք պիտի ասենք, որ այս կառավարությունը ինքպես պատասխանատու է դրա համար, եթե անգամ իրանք հեղինակները չեն, դա կատարվել է ադմինիստրատիվ մեխանիզմի միջոցով, ça շատ կարևոր է հասկանալ, ոչ միայն բիզնես շրջանակների, այլ ադմինիստրատիվ մեխանիզմի։ Եվ կառավարությունը նույնպես պատասխանատու է հավասար ոստիկանության հետ, հավասար բիզնես շրջանակների հետ, հավասար քաղաքական ռեկավարության թելադրանք, որտեղ բարձր այդ նախագիծը բարձրագույն քաղաքական ռեկավարությունն է։